Լինում է մի սար, էն սարում մի ծառ, էն ծառում փչակ, փչակում մի բուն, բնում երեք ձագ ու վրան կկու։ Կու-կու-կու-կու, իմ կուկուներ, ե՞րբ պիտի դուք առնեք թևեր, թռչեք, գնաք, ուրախանաք։ Երգում էր Մարիկ կկուն, մին էլ ըհըն աղվեսն եկավ։ Էս սարն իմն է, էս ծառն իմն է, ծառում փչակ կա, փչակում մի բուն, էս ո՞վ է եկել, տիրացել թաքուն։ Ախ դու կկու, հիմար կկու, քանի՞ փոքրիկ ձագ ունես դու։ Երեք հատ ձագ, աղա աղվես, երեք հատ ձագ ցույց կտամ քեզ, ու չես ասել դու անամոթ, մինը ծառա ղրկես ինձ մոտ, ձգիր շուտով մի հատը ցած, թե չէ կացինս հրեն սրած, գնամ բերեմ ծառը կտրեմ։ Վայ, չկտրես, Աստված սիրես, առ էս մինը ահա, տար քեզ ծառա, միայն թե էդպես մի ջնջիլ մեզ, բնով, տեղով, ամբողջ ցեղով, խնդրեց Մարիկ կկուն ու ձագերից մինը ձգեց ներքև։ Աղվեսը հաֆ առավ գնաց։ Վայ, վայ, դույ, դույ, իմ լավ կկու, որ սև սարում, որ անտառում, որ թփի տակ կորար մենակ, վայ, վայ, դույ, դույ, իմ խեղճ կկու։ Լաց էր լինում Մարիկ կկուն, մին էլ ըհըն աղվեսը ետ եկավ։ Էս սարն իմն է, էս ծառն իմն է, ծառում փչակ կա, փչակում մի բուն, էս ո՞վ է եկել, տիրացել թաքուն։ Ախ դու կկու, հիմար կկու, քանի՞ փոքրիկ ձագ ունես դու։ Երկու հատ ձագ, աղա աղվես, երկու հատ ձագ ցույց կտամ քեզ։ Ախ չարամիտ, դու ավազակ, ի՞նչ խաբար է երկու հատ ձագ, ի՞նչ, ուզում ես էստեղ զոռով լցնես ամբողջ կկուներով, ձգի՛ր շուտով մի հատը ցած, թե չէ կացինս հրեն սրած, գնամ բերեմ ծառը կտրեմ։ Վայ, չկտրես, Աստված սիրես, էս էլ առ տար ու թող դադար, վերջինը գեթ մնա ինձ հետ, աղաչեց Մարիկ կկուն ու երկրորդ ձագին էլ ձգեց ներքև։ Աղվեսը հաֆ, էս էլ առավ ու գնաց։ Վայ, վայ, վույ, վույ, ինչի համար եկա էս սար, բույն շինեցի, ձագ հանեցի, աղվեսն եկավ, տարավ, կերավ, երկու, երկու, կուկու, կուկու։ Լաց էր լինում Մարիկ կկուն, էս միջոցին ղա, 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 ագռավն անց էր կենում էն կողմերում, լսեց կկվի լացի ձայնը։ Էդպես տխուր ու զարհուրիկ ի՞նչ ես լալիս, կկու քույրիկ։ Ինչպես չլամ, այ սանամեր, աղվեսն եկավ էն սրտամեր, գլխիս էսպես փորձանք բերավ, ձագուկներս տարավ, կերավ։ Վույ իմ աչքին, անխելք կկու, ինչպես իզուր խաբվել ես դու, սուտ խոսքերից չար աղվեսի, ոնց թե սարը իմն է կասի, ո՞վ է տվել էն լրբին սար, սարն ամենքիս է հավասար, ո՞վ կթողնի վեր կենա նա, ամբողջ սարին գա տիրանա, անունը տաս սրած կացնի, սրան նրան սուտ վախեցնի, ու մին էսօր, մյուս երեկ ձագեր տանի ուտի մեկ-մեկ, սև գրողին են տարածի, ով է տվել սրած կացին, մին էլ որ գա ու սպառնա, մի վախենա, քշի, գնա։ Էսպես ասավ ագռավն ու թռավ գնաց, ահա կրկին աղվեսը եկավ։ Էս սարն իմն է, էս ծառն իմն է, հազիվ էր ասել, կկուն բնից գլուխը հանեց։ Սուտ ես ասում, դու խաբեբա, անխիղճ, գազան, անկուշտ, ագահ, ո՞վ է տվել էստեղ քեզ սար, սարն ամենքիս է հավասար, ի՞նչ ես եկել սուտ տեր դարձել, ես էլ հիմար ճիշտ եմ կարծել, ձագուկներս տվել եմ քեզ, կորի, գնա, դու չար աղվես, հերիք ինչքան սուտ ես ասել, հիմի գիտեմ, չեմ վախենում, կացին չունես, ծառը կտրես։ Ո՞վ ասաց քեզ։ Ագռավն ասավ։ Ագռավը։ Լավ։ Ու ագռավի վրա բարկացած աղվեսը պոչը քաշեց, հեռացավ։ Գնաց մի դաշտում սուտամեռուկի տվավ, վեր ընկավ իբր թե սատկել է։ Ագռավն էլ կարծեց, իրավ սատկել է, թռավ, եկավ, վրեն իջավ, որ աչքերը հանի։ Աղվեսը հաֆ, հանկարծ բռնեց։ Ղա, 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 աղվես աղա։ Էս էն սարում հենց դեմ ու դեմ, էնպես մի թանկ պահուստ ունեմ, որ չես գտնի դու քո օրում ոչ մի թաղում կամ անտառում, ինչի համար էն ահագին գանձը կորչի հողի տակին, արի գնանք հանեմ տամ քեզ, էնքան ուտես, էնքան ուտես, թե չլինի ու սուտ դուրս գամ, ես հո էստեղ միշտ կամ ու կամ։ Գնանք, ասաց աղվեսը, թե կլինի շատ լավ, թե չի լինի, էլի քեզ կուտեմ։ Գնացին։ Վերևից թռչելիս ագռավը նկատել էր, որ մի թփում պառկած էր գյուղացու շունը։ Աղվեսին տարավ, տարավ, դուրս բերավ ուղիղ էն թփի վրա։ Այ, էս թփն է իմ պահուստը։ Աղվեսն ագահ վրա ընկավ թփին, շունը վեր թռավ, կոկորդից բռնեց ու դրեց տակին։ Ինչքան էլ որ լինես զգույշ, չարի համար թե վաղ, թե ուշ, էդ է պահած աղվես աղա, ղա, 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 պատասխանեց ագռավն ու թռավ։ Ժամանակով մի մարդ ու մի կնիկ են լինում։ Էս մարդ ու կնիկը իրար հավանելիս չեն լինում։ Մարդը կնկանն է ասում հիմար, կնիկը մարդուն, ու միշտ կռվելիս են լինում։ Մի օր էլ մարդը մի քանի փութ եղ ու բրինձ է առնում, տալիս մշակի շալակը, տանում տուն։ Կնիկը բարկանում է։ Այ որ ասում եմ հիմար ես, չես հավատում։ Էսքան եղն ու բրինձը միանգամից ինչի՞ համար ես առել բերել։ Հորդ քելեխն ես տալիս, թե տղիդ հարսանիքն ես անում։ Ինչ քելեխ, ինչ հարսանիք, այ կնիկ, ինչ ես խոսում։ Տար պահի, բարեկենդանի համար է։ Կնիկը հանգստանում է, տանում է պահում։ Մի օր էլ շեմքումը նստած է լինում, տեսնում է մի մարդ վռազ-վռազ փողոցով անց է կենում, ձեռը դնում է ճակատին ու ձեն տալի։ Ախպեր, ախպեր, հալա մի կանգնի։ Տղեն կանգնում է։ Ախպեր, բարեկենդանը դու հո չես։ Անցվորականը նկատում է, որ էս կնգա ծալը պակաս է, ասում է՝ հա, ասեմ, տեսնեմ ինչ է դուրս գալի։ Հա, ես եմ բարեկենդանը, քույրիկ ջան, ինչ ես ասում։ Էն եմ ասում, Որ մենք քո ծառան հո չենք, որ քո եղն ու բրինձը պահենք։ Ինչ որ պահեցինք, հերիք չէր։ Չես ամաչում, ինչի՞ չես գալի քո ապրանքը տանում։ Դե, էլ ինչ ես նեղանում, քույրիկ ջան։ Ես էլ հենց դրա համար եմ եկել։ Ձեր տունն էի ման գալիս, չէի գտնում։ Դե արի տար։ Էս մարդը ներս է մտնում, սրանց եղն ու բրինձը շալակում ու կրունկը դեսն է անում, երեսը դեպի իրենց գյուղը։ Մարդը գալիս է տուն, կնիկն ասում է. Հա, էն բարեկենդանն եկավ, իր բաները իրեն սևցրի տարավ։ Ինչ բարեկենդան, ինչ բան, այ կնիկ։ Այ, էն եղն ու բրինձը, մին էլ տեսնեմ վերևից գալիս է, մեր տունն էր ման գալի։ Կանչեցի, մի լավ էլ խայտառակ արի, շալակը տվի տարավ։ Վայ, քո անխելք տունը քանդվի, որ ասում եմ հիմար ես, հիմար ես էլի, որ կողմը գնաց։ Այ, էն կողմը։ Էս մարդը ձի է նստում, ընկնում բարեկենդանի ետևից։ Ճանապարհին բարեկենդանը ետ է մտիկ անում, տեսնում է՝ մի ձիավոր քշած գալիս է։ Գլխի է ընկնում, որ սա էն կնգա մարդը պետք է լինի։ Գալիս է, հասնում իրեն։ Բարի օր, ախպերացու։ Աստծո բարին։ Հո էս ճամփովը մարդ չանցկացավ։ Անցկացավ։ Ինչ ուներ շալակին։ Եղ ու բրինձ։ Հա, հենց էդ եմ ասում։ Ինչքան ժամանակ կլինի։ Բավականին ժամանակ կլինի։ Որ ձին քշեմ կհասնեմ։ Որտեղից կհասնես, դու ձիով, նա ոտքով։ Մինչև քո ձին չորս ոտը կփոխի, մին, երկու, երեք, չորս, նա երկու ոտով, մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, շուտ-շուտ կգնա, անց կկենա։ Բա ինչպես անեմ։ Ինչ պետք է անես։ Ուզում ես, ձիդ թող ինձ մոտ, դու էլ նրա պես ոտով վազի, գուցե հասնես։ Հա, էդ լավ ես ասում։ Վեր է գալիս, ձին թողնում սրա մոտ ու ոտով ճանապարհ ընկնում։ Սա հեռանում է, թե չէ, բարեկենդանը շալակը բարձում է ձիուն, ճամփեն ծռում, քշում։ Էս մարդը ոտով գնում է, գնում, տեսնում է չհասավ, ետ է դառնում։ Ետ է դառնում, տեսնում է ձին էլ չկա։ Գալիս է տուն, նորից սկսում են կռվել, մարդը եղ ու բրինձի համար, կնիկը ձիու, մինչև օրս էլ էս մարդ ու կնիկը կռվում են ու կռվում։ Սա նրան է ասում հիմար, նա սրան, իսկ բարեկենդանը լսում է ու ծիծաղում։ Լինում է չի լինում մի պառավ։ Էս պառավն իր էծը կթում է, կաթը վեր դնում, գնում է ցախ ու փետ բերի, որ կրակ անի, կաթն եփի։ Մի աղվես գալիս է, գլուխը կոխում կաթնի ամանը, ուտում։ Պառավը վրա է հասնում, ցակատով տալիս է, աղվեսի պոչը կտրում։ Պոչատ աղվեսը փախչում է, գնում է մի քարի վրա կանգնում ու էսպես խնդրում. «Տատիկ, տատիկ, պոչս տուր, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն՝ պոչատ աղվես, որտեղ էիր»։ Պառավն ասում է. «Դե գնա իմ կաթը բեր»։ Աղվեսը գնում է կովի մոտ։ «Կովիկ, կովիկ, կաթ տուր ինձ, կաթը տանեմ պառավին տամ, պառավը պոչս տա, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն՝ պոչատ աղվես, էս ուր էիր»։ Կովն ասում է. «Դե գնա ինձ համար խոտ բեր»։ Աղվեսը գնում է արտի մոտ։ «Արտիկ, արտիկ, խոտ տուր ինձ, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պառավին տամ, պառավը պոչս տա, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն՝ պոչատ աղվես, որտեղ էիր»։ «Դե գնա ինձ համար ջուր բեր»։ Աղվեսը գնում է աղբյուրի մոտ։ «Աղբյուր, աղբյուր, ջուր տուր ինձ, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պառավին տամ, պառավը պոչս տա, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն՝ պոչատ աղվես, որտեղ էիր»։ Աղբյուրն ասում է. «Դե գնա կուժ բեր»։ Աղվեսը գնում է աղջկա մոտ։ «Աղջիկ, աղջիկ, կուժ տուր, կուժը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պառավին տամ, պառավը պոչս տա, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն՝ պոչատ աղվես, որտեղ էիր»։ «Դե գնա ուլունք բեր ինձ համար»։ Աղվեսը գնում է չարչու մոտ։ «Չարչի, չարչի, ուլունք տուր, ուլունքը տանեմ աղջկան տամ, աղջիկը ինձ կուժ տա, կուժը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պարավին տամ, պարավը պոչս տա, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն պոչատ աղվես որտեղ էիր։ Իսկ չարչին ասում է. «Դե գնա ինձ համար ձու բեր»։ Աղվեսը գնում է հավի մոտ։ Հավիկ, հավիկ, ձուձու տուր ինձ, ձուձուն տանեմ չարչուն տամ, չարչին ինձ ուլունք տա, ուլունքը տանեմ աղջկան տամ, աղջիկը ինձ, հա, կուժ տա, կուժը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պարավին տամ, պարավը պոչս տա, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն պոչատ աղվես։ Էս ո՞ւր էիր էսքան ժամանակ։ Հավն ասում է. «Դե գնա ինձ համար կուտ բեր»։ Աղվեսը գնում է կալվորի մոտ։ Կալվոր, կալվոր, կուտ տուր ինձ։ Կուտը տանեմ հավին տամ։ Հավը ինձ ձու տա։ Ձուն տանեմ չարչուն տամ, չարչին ինձ ուլունք տա, ուլունքը տանեմ աղջկան տամ, աղջիկը ինձ կուժ տա, կուժը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ, հա, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պարավին տամ, պարավը պոչս տա, կցեմ, կցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն պոչատ աղվես, որտեղ էիր։ Կալվորի մեղքը գալիս է, մի բուռ կուտ է տալիս։ Աղվեսը կուտը տանում է հավին, հավը ձու է տալիս, ձուն տանում է չարչուն, չարչին ուլունք է տալիս, ուլունքը տանում է աղջկան, աղջիկը կուժ է տալիս, կուժը տանում է աղբյուրին, աղբյուրը ջուր է տալիս, ջուրը տանում է արտին, արտը խոտ է տալիս, խոտը տանում է կովին, կովը կաթ է տալիս, կաթը տանում է տալիս պարավին, պարավը վերջապես պոչը տալիս է իրեն, նա էլ կցում է, կցմցում է, վազում է, գնում է իր ընկերներին հասնում։ Ժամանակով կատուն ճոն էր, շունն էլ գլխին գդակ չուներ, միայն, գիտեմ ոչ, որդեանց որդի ճանկել էր մի գառան մորթի։ Եկաւ մի օր ձմեռուան մտին, կատուի կուշտը տարաւ մորթին։ Ուրբաթ օրը քեռի քուչին, ուստից առաջ բաց-բաց կուճին թափ-թափ տալով, ծանր ու մեծ, ուստա կատուի շեմքում կանգնեց։ Բարի աջողում, ուստա Պիսո։ Գլուխս մերսեց, ի սեր Աստծո, առ էս մորթին ու ինձ համար մի գդակ կարիք, վարձիդ համար միամիտ մնա, համա-համա շատ չուշանա։ Աչքիս վրա, քեռի քուչի։ Մի գդակ ա, հո մի քարք չի։ Քու թանկագին խաթեր համար ուրբաթ օրը համեցեք տար։ Փողի մասին ավելորդ ա, մեր մեջ խոսելն էլ ամոթ ա։ Ինչ մեծ բան ա, տո, հեր օրհնած։ Միայն, միայն մի գդակի վարձ։ Ուստեն ո՞ւր ա, փափախս ո՞ւր ա։ Մի քիչ կացի, հրես կերևա։ Ուստեն եկաւ քուրքը հագին, շանը տեսաւ, բեղի տակին, իրեն իրեն քիչ փնթփնթաց ու մուշտարու վրա թնդաց։ Ցուրտը տարաւ, վահ, տնաշեն, չես թողանում մի շունչ քաշեն, հեշտ բան հո չի, հլա նոր եմ ցրցամ տվել, թե որ կարեմ։ Դե հեր օրհնած, էդ ենց ասա, էդ բարկանալդ էլ ընչիս ա, փող եմ տվել, վախտին կարի, թե չէ ասա էգուց արի, համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գոռում, համ, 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 քանի ախպեր գնամ ու գամ։ Ասաւ քուչին ու նեղացած։ Վերադարձաւ գլուխը բաց։ Մին էլ եկաւ, դարձեալ չկար։ Էս անգամը դիպան իրար, էլ անպատիվ անկարգ խոսքեր, էլ հին ու նոր, էլ հեր ու մեր, էլ գող Փիսո, էլ քաչալ շուն։ Էն օրվանից մինչև օրս էլ շունն էս բանը չի մոռացել։ Մտքում հլա դեռ պահում ա, որտեղ կատվին պատահում ա, վեր ա թռչում, վրա վազում, իրեն մորթին ետում, ետ ա ուզում։ Փիսիկը նստել մի մութ անկյունում, ունքերը կիտել ու լաց է լինում։ Մոտիկ է գալիս մի ուրիշ կատու, ինչո ես լալիս, այ փիսիկ ջան, դու։ Հապա ինչ անեմ, որ լաց չլինեմ, գանգատ է անում Պիսոն տխրադեմ։ Էն համոն թաքուն քո։